Երգչուհի Սիլվա Հակոբյանը մշտապես ինստագրամյան հարթակում շատ ակտիվ է։ Երգչուհին լուսանկարներ և տեսանյութեր հրապարակում և իր ընտանիքից և աշխատանքից և իր ժամանցից։ Երգչուհին սթորի բաժնում ևս շատ ակտիվ է։ Սիլվան կրկին անգամ տեսանյութեր հրապարակել, որ ինքից խորհրդավոր գրառում է կատարել։ Եղիր ինքդ քեզանով, մնացած դերերն արդեն զբաղված են։ Թե ինչ է տեղի ունեցել Սիլվայի հետ և ինչու է նման գրառում կատարել հղի երգչուհին, թերևս հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։